America bunac Vladimir e Franța în cursuțiunea vartog arpinei. Ana parnera hatvetsin Hayastanum mod irgut are araj dar san întanic. Igor Tsragirnel dar țav arit vor Vladimir Tohni Gorțel namănuium hairenic cum apri așhati. Nu nisc da să tare araj irb noler mecnum hera vor mai țama că dar ți vor așum n-ar tain mât cumer. Mikic ca o patos a Carolini, bați iroc datența. Hairenica Mai buhi șrjana vartă ofchiano să hatesc cărtățiună șauna Chelună Patakov, San Francisco e Colegium țăra Gravorum, Sovoreți, Mijazgă în Harabeuțiării magistrosii Cocium, stața v San Diego. Xanhing Nahangum e gavcior suma preț, aș hatăți baiți Hayastană, dar țava în Hahto Hascen, vor ce nu sunt pohel, vocincă, vocchină. Canal, cală, dărsiți orțăna, cărtuțean ujă berele, șat, vocjunelia. Noi gravațăm artachin, gorțării Naharuțiunum, aș hatumem UNESCO-i e Francofonia-i bajnum. Մասնագիտական նոր ներուժ ներգրավել պետական կառավարման համակարգ, նոր մտքեր ու գաղափարներ բերել, Հայաստան Սփյուռք կապը խորացնել, այս նպատակներն են 2020-ից մեկնարկած Իգոր ծրագրի հիմքում. Հայրենադարձությունը սկզբում դիտարկվում էր որպես երկրորդային նպատակ, որից ծրագրի պատասխանատուները մեծ ակնկալիքներ չունեին. Բայց արի ուտես, որ հիմա արդեն 3-րդ տարվա մեջ ենք ծրագրի իրագործման եւ 2 հերթափոխ ունեցել ենք. 100 մարդ ընդհանուր առմամբ 68% մնացել են հայրենիքում եւ շարունակում են հայրենիքում աշխատել։ Մի մասը ընդ որում շարունակում է աշխատել կառավարման համակարգում։ Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա, Ուկրաինա, անգամ Չինաստանից, Ավստրալիայից ու Արգենտինայից է Իգորը գրավում, 100-ավոր հայտատուներից ընտրում, տարեկան 12 ամսվա աշխատանքային պայմանագրով հայրենիք բերում ամենատարբեր ոլորտների 50 մասնագետի։ Փետրվարի 15-ից կընդունվեն հերթական, արդեն 4-րդ փուլի հայտերը, վերջնաժամկետը ապրիլի 5-ն է։ Առաջին տարին մենք պահանջում էինք միայն մագիստրոսի կոչում ունեցող մեր հայրենակիցների մասնակցությունը, սակայն առաջին տարվա արդյունքում մենք գլխի ընկանք, որ մենք կորցնում ենք մի ստվար զանգված, որը թերևս չունի մագիստրոսի կոչում, բայց ունի շատ լավ փորձ, ունի շատ լավ ունակություններ, եւ այժմ պահանջում ենք մագիստրոսի կոչում եւ 3 տարվա աշխատանքային փորձ կամ բակալավրոսի կոչում եւ 5 տարվա աշխատանքային փորձ։ Ծրագրի մասնակիցների ճանապարհածախսը կշարունակի հոգալ կառավարությունը, իրենց մասնագիտական փորձն ու հմտությունները հայրենիք բերած իգործականները պետությունից նաեւ կեցության համար որոշակի գումար կստանան։ Չես ուզում արտանանաս։ Որ իրենց որդին Ալեքսանդրը պիտի ապրի ու մեծանա Հայաստանում, երիտասարդ ծնողներն այս հարցում միակարծիք են ու հաստատակամ։ Իգորցի ավարտից հետո Վլադիմիրը դեռ կկողմնորոշվի, որտեղ շարունակել աշխատանքը՝ պետական համակարգում թե մասնավորում։ Անգլերենի եւ ֆրանսերենի մասնագետ Արփինեն արդեն որոշել է աշխատելու է դպրոցում մանկավարժ։